Հարգարժան նախագահություն ազգային ժողովի, հարգելի գործընկերներ, նախ շնորհակալություն պարոն Բագրատյան ներկայացման համար։ Ես նաև շնորհակալություն եմ հայտնում իմ կուսակցությանը, նրա ղեկավարին այս բարձր վստահության համար, նաև մեր խմբակցության իմ գործընկերներին, որ նորաստեղծ այս հանձնաժողովը, որը ես շատ անհրաժեշտ եմ համարում, այս փուլում վստահելու են ինձ, եթե իհարկե ես կընտրվեմ, եւ իհարկե բնականաբար բոլոր ջանքերը պետք է գործադրեն, որպեսզի արդյունավետ իշխող մեր ժողովրդի եւ պետության կարողանա այս հանձնաժողովը գործի եւ պրակտիկ արդյունքներ ցույց տա։ Հարգելի գործընկերներ, նախ եւ առաջ հանձնաժողովի ստեղծման անհրաժեշտության մասին։ Դուք գիտեք, որ 2007 թվականից ազգային ժողովը ուներ եվրոինտեգրման հանձնաժողով եւ պարտադիր չէր, որ Հայաստանի Հանրապետությունը ունենար որոշակի պայմանագիր, ինչպես ՍԵՊԱՆ է հիմա, այդ հանձնաժողովի ստեղծման համար։ Մի փոքր էլ ես համարում եմ, որ սա ուշացած հանձնաժողով է իր ստեղծման առումով, պետք է ավելի շուտ ստեղծվեր, որպեսզի հիմնադիր պայմանագրին, որին մենք անդամակցեցինք 2015 թվականի հունվարի 2-ից, քիչ հետո կասեմ ինչի, հատկապես 15 թվականի հունվարի 2-ից, որպեսզի մինչ այդ նաև համապատասխան հանձնաժողովը կարողանար պատշաճ խորհրդարանական վերահսկողություն իրականացնել ոչ թե արդեն դե ֆակտո փաստացի անդամակցությունից հետո եւ արդեն որոշակի խնդիրներ շալակած, այլ միջևետ, որպեսզի նախապատրաստեր եւ 100 պատշաճի մենք անդամակցեինք Եվրասիական տնտեսական միությանը։ Նախ եւ առաջ երկու խոսք, դուք գիտեք, որ հիմնադիր երկրները դրանք Ռուսաստան, Ղազախստան եւ Բելարուսն են, որի հետ կապված հիմնադիր տնտեսական միության մասն եմ խոսում, պայմանագիրը ստորագրվել է Աստանայում ապրիլի վերջին 14 թվականի, իսկ 15 թվականի հունվարի 1-ից մտել է ուժի մեջ, իսկ Հայաստանի Հանրապետությունը արդեն իսկ միացել է այդ հիմնադիր պայմանագրին հունվարի 2-ին, 15 թվականին, հետագայում նաև Ղրղստանն է միացել, այսինքն 5 երկրներն են։ Առաջ անցնելով ասեմ, որ տնտեսագիտական առումով ինտեգրացիոն գործընթացները, երբ որ այստեղ ներկայացվում էր կազմը, պարոն Վարդանյանը ներկայացնում էր, ինտեգրացիայի մասին խոսելիս պետք է նշել եւ այդպես էլ կարծեմ թե ասվեց 4 հիմնական ուղղություններ։ Առաջինը դա ազատ առևտրի ռեժիմն է, երկրորդը դա իրենից ներկայացնում է արդեն մաքսային միությունը, երրորդը գալիս է արդեն ընդհանուր կամ միասնական շուկաները եւ վերջին աստիճանը դա արդեն տնտեսական միությունն է կամ մի այլ աստիճան էլ կա նաեւ վալյուտայի միությունը, դրա հետ շահկապված քիչ հետո ես նաեւ կասեմ դրա մասին, որ այս փուլում իհարկե մենք չենք գնում նաև որ այդ վալյուտային ընդհանուր արժույթով միություն ունենալու փաստը արձանագրենք, որովհետև դեռևս շատ մեծ ռիսկեր կան, որպեսզի մենք ընդհանուր արժույթ ունենանք այս առումով։ Ինչ վերաբերվում է հանձնաժողովի աշխատանքների գործունեությանը, ես պետք է հետևյալը ասեմ, իմ հիմնական ծրագրային մոտեցումը այն է եղել, որ Եվրամիության հետ հնարավոր ինտեգրացիոն գործընթացները չպետք է հակադրել Եվրասիական տնտեսական միության մեր անդամակցության փաստին։ Հնարավորինս պետք է չանդամակցել։ Իհարկե Եվրոմիությունը եւ տնտեսական եւ քաղաքական միություն է, բայց Եվրասիական տնտեսական միության փաստը արդեն ինչպես ասեցի, արդեն իսկ գոյություն ունի։ Չեմ ուզում շատ չաթխորանամ, եթե հարցեր կլինեն, միգուցե սա եղել է անվտանգության խնդիր ժամանակին, միգուցե եղել այլ տարածաշրջանային աշխարհաքաղաքական ռիսկեր, բայց այնուամենայնիվ դա փաստ է եւ մենք պետք է կարողանանք առավելագույն օգտվենք այս անդամակցությունից։ Այսինքն իմ մոտեցումը այն է ոչ թե ինչու ենք մենք Եվրասիական տնտեսական միության անդամ։ Այո, մեր քաղաքական ուժը ջատակովն է եղել եւ մենք կողմ ենք քվեարկել, որ մենք պետք է միանանք Եվրասիական տնտեսական միությանը այդ փուլում, բայց նաև մենք պետք է հարցադրումներ անենք, որ առավելագույն չենք կարողանում, նույնիսկ միջին մակարդակով մենք չենք կարողանում այսօր օգտվենք Եվրասիական տնտեսական միության հնարավորություններից, որի մասին քիչ հետո ես կխոսեմ։ Հիմնական ինտեգրացիոն գործընթացները գնում են 4 ուղղություններով՝ ապրանքների, երկրորդ ծառայությունների, կապիտալի եւ չորրորդը իհարկե միգրացիոն գործընթացների, այսինքն աշխատուժի, օրինակ 600,000 միգրանտ աշխատում են Ռուսաստանում տարեկան, գնում գալիս են եւ գիտեք, որ մոտավորապես 1.5 միլիարդ դոլար մենք տրանսֆերներ ենք ստանում Հայաստանի Հանրապետությունը, եթե Ռուսաստանում իրավիճակը սրվում է կապված եւ սանկցիաների հետ եւ այլ խնդիրների հետ, բնականաբար այստեղ խնդիրներ են առաջանում։ Առաջ անցնելով ասեմ նաեւ, որ պետք է անպայման մի քանի ուրեմն ցուցանիշներ բերեմ, վերջին մի քանի տարիների ընթացքում
Հայաստանի եւ Եվրասիական տնտեսական միության, մասնավորապես Ռուսաստանի հետ մեր առևտրաշրջանառության ծավալները էապես աճել են, իհարկե կարող էին ավելի մեծ լինել։ Մենք մոտավորապես 18 թվականի հունվար-նոյեմբերի տվյալներով ունենք 1.7 միլիարդի առևտրաշրջանառություն, ինչի եմ սա ասում, որտեղ շատ կարևոր է ինտեգրացիոն գործընթացների արդյունքը պետք է լինի նաև առևտրաշրջանառության ծավալների աճը, չնայած ոչ միայն, իսկ մյուս երկրների հետ, Բելարուսի, որի հետ մենք ունենք մոտավորապես 30,000 միլիոն դոլարի, կամ Ղազախստանի հետ, որի հետ ունենք մոտավորապես 14-15 միլիոն դոլարի, Qırğızstani հետ ընդհանրապես 1.5 միլիոն դոլարի, սրանով կարող ենք ասել, որ կամ շատ մինիմալ են, կամ նսեմացուցիչ ցուցանիշներ ունենք մյուս մեր Եվրասիական տնտեսական միության անդամ երկրների հետ։ Կան հնարավորություններ, թե չկան, սա պետք է քննարկել, պետք է հասկանալ, իհարկե դրանք կան, որտեղ Հայաստանը այնպես չի, որ Բելարուսի հետ կամ Ղազախստանի հետ, Qırğızstանը մի քիչ ավելի հեռու եւ սպეციფիկ է, նոր պետքա ձևավորել տնտեսական կոոպերացիան կամ որոշակի կապեր։ Եղել են, բայց դրանց հիմքերը կապված նախկին խորհրդային միության այն ձեռնարկությունների, որոնք եղել են մատակարար կոոպերացված տարբեր իրար միջև, դրանք իհարկե փլուզվել են, այստեղ պետք է մենք նոր շուկաներ հայթայթենք։ Ո՞րն է հիմնական առավելությունը, որ ասում ենք մեծ շուկա, մոտ 200 միլիոնանոց շուկա, 200 միլիոն բնակիչ, որը պետք է պահանջարկ ձևավորել մեկ, եւ երկրորդ, եթե շուկան մեծանում է, այստեղ մասնակիցները շատանում են, նշանակում մրցակցային պայմաններն էլ պետք է ավելի ակտիվանան եւ ի վերուստ, ի վերջո գնա ապրանքների գների էժանացում, այսինքն մրցակցային պայմաններ, հետո նաեւ որոշակի գնային կարգավորումների խնդիրներ։ Դուք գիտեք նաեւ, ես չեմ ուզում շատ այսպես մասնագիտական բաներ ասեմ, որ Մաքսային միության պայմանագրի միանալուց հետո շատ նախարարություններ, առաջին հերթին տնտեսական զարգացման եւ ներդրումների նախարարությունը, մրցակցության հանձնաժողովը, հարկային պետական ծառայությունը, մաքսայինը եւ այլ կառույցներ, տեխնիկական կանոնակարգման հետ կապված նաեւ էկոնոմիկայի նախարարության ստրուկտուրաները, մտավոր սեփականության եւ այլն բազմաթիվ ուղղություններով համապատասխանեցվել են Եվրասիական տնտեսական միության այս պահանջներին, ինչ որ ընդունել ենք։ Խնդիրներ կան, թե չկան այս ընթացքում։ Իհարկե, շատ խնդիրներ կան, դրանցից մեկը երկուսը ես կասեմ, օրինակ, այնտեղ չեմ ուզում շատ ասեմ, կա տարիֆային, ոչ տարիֆային կարգավորում, այսինքն ոչ տարիֆայինը դա տարբեր ծառայությունների լիցենզիաների տրամադրում եւ այլն։ Օրինակ, այս փուլում մենք լրջագույն խնդրեմ ունենք, օրինակ, երբ որ Հայաստանի Հանրապետության տրանսպորտային ընկերությունները չեն կարողանում Լարսից հետո անցնել մեր տեղական ընկերությունները, ապրանքներ, որոշակի ապրանքներ տեղափոխել դեպի ԵԱՏՄ տարածք կապված լիցենզիա չունենալու հետ կապված եւ սա իրականացնում է համապատասխան այլ ընկերություն։ Սա հիմա լուրջ քննարկումների շարքում է։ Կամ երկրորդը, որոշակի պայմանագրեր կան, համաձայնագրեր կնքված, դեռևս ուժի մեջ չեմ մտել որոշակի ապրանքների դրոշման հետ կապված, ոսկու եւ ոսկի այրերի, որ դեռևս ճանաչված չեն, բայց հիմա այդ պետք է լուծվի, ընթացքի մեջ են։ Երրորդ կարևորագույն խնդիրները, որ տարբեր երկրներ կարողանան մասնակցեն ԵԱՏՄ անդամ երկրների պետական գնումների գործընթացներին, որ նույնպես խնդիրներ է առաջացրել։ Ես պետք է ասեմ, որ շատ խնդիրներ կան, որպես խորհրդարանական հանձնաժողով, ես կարծում եմ, որ մեր առաջնահերթ խնդիրը պետք է լինի լրջագույն մի հատ գույքագրման ենթարկել այն իրավական բազան, որը կա ԵԱՏՄ պայմանագրի միանալու շրջանակներում եւ դրանից բխող տարբեր ընթացակարգերի մոնիտորինգի կազմակերպման համար, որի համար կարծում եմ, որ հանձնաժողովը եւ կձևավորվի մեծածավալ աշխատանք ունի անելու նաեւ գիտափորձագիտական լրջագույն խորհուրդ կառույց ստեղծելու, կան տարբեր ակումբներ, տարբեր գիտնականներ, տնտեսագետներ, որոնք ժամանակ առ ժամանակ հանդես են գալի եվրասիական տնտեսական պրոբլեմատիկայի շրջանակներում, անուններ չեմ ուզում ասեմ, մենք պետք է կարողանանք Եվրասիական բանկի ստեղծված հնարավորություններից նույնպես կարողանանք ճիշտ օգտվենք։ Մենակ եթե հիշողությունս չի դավաճանում, ուրեմն 16-17 թվականների համար կամ 15-16-17 թվականների համար 3 տարի շարունակ մենք Եվրասիական բանկից տարեկան ուրեմն 100 միլիոն դոլարի վարկ ենք վերցրել բյուջետային ուրեմն կայունության ապահովման համար, այսինքն կոնկրետ դա ինչ-որ ծրագրային միտեղ չի գնում, բյուջետային, պետք է նայենք, պետք է քննարկենք, այսինքն երբ որ հետո հարց կառաջանա, թե ուրեմն հանձնաժողովի խորհրդարանական վերահսկողության շրջանակները որտեղ են վերջանում կամ սկսվում, սա այդքան էլ հեշտ չի, որովհետև այն բոլոր գերատեսչությունները, պետական մարմինները, որոնք որ ուրեմն զբաղված են այս կամ այն կերպ իրենց գործառույթների տիրույթում է Եվրասիական տնտեսական միության հետ կապված
ուրեմն ընթացակարգերի իրականացումը կամ կարգավորումները այդ մասով նրանք խորհրդարանական վերահսկողության ուրեմն տիրույթում պետք է գտնվեն դրա համար այստեղ են ոլորտների մեջ երբ որ գրված է հանձնաժողովի ուրեմն տիրույթը ոլորտները հենց այդպես էլ գրված է կապերը եւ երկրորդ կարևոր հանգամանքը լինելով Եվրասիական տնտեսական միության անդամ պետություն այսուհետ արդեն նախորդ նաև ժամանակահատվածում որոշակի ռեժիմներ կա, որ արդեն Հայաստանը ԵԱՏՄ-ի անդամ լինելով ԵԱՏՄ եւ երրորդ երկրներ կապերով է զբաղվում, օրինակ Չինաստանի հետ հարաբերությունները։ Մոլդովան օրինակ ինքը դիտորդ պետություն է, բայց Չինաստանի, Վիետնամի եւ Իրանի հետ ունեն առևտրատնտեսական համապատասխան համաձայնագրեր ոչ բոլոր ապրանքների գծով, որտեղ ազատ առևտրի ռեժիմ է աշխատում։ Այսինքն մենք պետք է սա էլ անպայման հաշվի նստենք այս փաստի հետ, որ այլևս ԵԱՏՄ շրջանակներում ենք։ Եվ իհարկե շատ կարևոր է, որ ԵԱՏՄ-ԵՄ հարաբերություններում ես պետք է ասեմ, որ Հայաստանի որպես առևտրատնտեսական կարևորագույն գործընկեր, ուրեմն Ռուսաստանը եւ Եվրամիությունը մոտավորապես հավասար են։ Ռուսաստանը այս փուլում հունվար-նոյեմբերի տվյալներն եմ ասում, մի փոքր առաջ է։ ԵԱՏՄ-ն ընդհանուր առմամբ ավելի առաջ են փոքր թվերը, որ ասեցի, քան Եվրամիության հետ։ Նու, բայց կառուցվածքը առևտրատնտեսական շրջանառության այստեղ բացատրություն ունի եւ առանձնահատկություն ունի։ Եթե մենք հիմնականում Եվրամիության երկրների մեր հիմնական պետությունները դրանք ուրեմն Գերմանիա, Բուլղարիա, Բելգիա, Շվեյցարիա կապված ընդունենք ուրեմն պղնձի խտանյութի կամ ֆերոմոլիբդենի արտահանման հետ կապված Եվրասիական տնտեսական միության շուկաները մեր համար այլևս այլ ապրանքներ են, չթվարկեմ ապրանքների անունները, այսինքն այստեղ առանձնահատկություններ կա, որ մենք պետք է լրջագույն տնտեսագիտական վերլուծության ենթարկենք եւ տեսնենք, թե Հայաստանի Հանրապետության տնտեսական զարգացման տեսլականը մոտակայում արդյոք նախատեսում է համապատասխան կառուցվածքային տեղաշարժեր, որից կարող է օգտվի որ շուկան ներթափանցելու իր ունակությունից։ Նու միանգամից առաջանցնելով պետք է ասեմ, որ մենք յուղատնտեսական մթերքների վերամշակման կամ գյուղմթերքների առումով իհարկե շուկան շատ մեծ է, բայց մենք շատ չենք կարողանում օգտվել։ Պատճառներ կան, իհարկե պատճառներ կան։ Կա պատճառ տրանսպորտային ծովային ելք չունենալու հետ կապված Լարսի ուրեմն այդ ճանապարհով անցնելու կան այդ խնդիրները։ Այսինքն հանձնաժողովը պետք է քննարկի եւ ռազմավարական, տեսնենք թե այդ կոմունիկացիոն լոգիստիկ խնդիրները որ ուղղությամբ ենք տանելու եւ իհարկե պետք է տնտեսությունը Հայաստանի աշխատի ի վերջո։ Այսինքն լայն առումով երբ որ մենք ասում ենք պետք է ԵԱՏՄ-ից մենք օգտվենք, Հայաստանի տնտեսությունը էֆեկտիվ արդյունավետ ի վերջո պետք է աշխատի, գտնի այն հիմնական ուղղությունները տնտեսական կառուցվածքի հիմնական իր ճյուղերը, որը պետք է զարգանա եւ իհարկե միգրացիոն մյուս, ուրեմն ինտեգրացման մյուս ուրեմն ուղղությունները պետք է շատ նայենք, որի մեջ արդեն աշխատի աշխատուժի հետ կապված կապիտալի, Եվրասիական բանկի համար ասեցի եւ այլ։ Երկու խոսք Իրանի, Վրաստանի հետ կապված, Իրանը եւ Վրաստանի հետ առևտրաշրջանառությունը բավականին իջել է, ուրեմն եթե մենք 17 թվականին ունենք մոտավորապես 300 միլիոն դոլարի, այսօր մենք ունենք ընդամենը հունվար-նոյեմբերի 110 միլիոն դոլարի շրջանառություն, ուրեմն Իրանի հետ մենք ունենք արդեն մոտավորապես 400-ի մոտ միլիոնի առևտրաշրջանառություն, Չինաստանի հետ 700 միլիոն դոլարի։ Այսինքն ես կարծում եմ, որ այստեղ մենք լրջագույն խնդիր ունենք, կոնկրետ ասենք Իրանի, Վրաստանի հետ մենք ԱՊՀ երկրների ժամանակաշրջանից կնքված ազատ առևտրի ռեժիմների ժամանակներից ունենք մնացած համաձայնագրեր։ Իրանի հետ արդեն գործում է ԵԱՏՄ Իրան, ուրեմն այս ռեժիմները։ Խորհրդարանական հանձնաժողովի գործունեության առումով կարծում եմ մեզ մոտ կստացվի, որպեսզի մենք կարողանանք, ինչպես ասեցի, վեր հանենք ամբողջ նորմատիվային բազան, իրավական բազան եւ իհարկե միջոցներ ձեռնարկենք, որ այնպիսի օրենքներ, որտեղ առաջ անցնելով ասեմ, թվում է թե տնտեսական հարցերի կամ պետաիրավականը ամենամեծ կշիռն ունենա։ Այստեղ ես իմ նախորդ ելույթում ասեցի, պարտադիր չի, որ մշտապես գլխադասային ձեռնարկությունը քննարկի այն օրենքները, որոնք որ մյուս հանձնաժողովները քննարկում են եւ շատ կարեւորում եմ միջհանձնաժողովային կապերը, հանրային քննարկումները, լսումները, որպես ազգային ժողովի մարմին հանձնաժողովները, որ ուրեմն օգտվեն։ Առայժմ այսքանը, եթե սիրով հարցերին պատասխանեմ։